Այս Սուպերստար 6 նախագծի հաջորդ մասնակցին ենք դիմավորում, համեցեք։ Ներկայացեք։ Բարև ձեզ, ես եկել եմ Մոսկվայից։ Ես Անահիտ Ծառուկյանն եմ, 24 տարեկան եմ, եկել եմ Մոսկվայից, ծնվել ու մեծացել եմ Մոսկվայում։ Մի քիչ վատ եմ խոսում հայերեն, կներեք։ Ստեղ վատ ես եմ հայերեն խոսում եմ։ Դու շատ լավ ես խոսում հայերեն։ Ինչ եք երգելու, ինչով եք զբաղվում Մոսկվայում, հələ պատմեք։ Я журналист. Դուք լրագրող եք։ Ավարտել եմ Մոսկվայում Президентская академия։ Նախագահական ակադեմիան եք ավարտել։ Академия при президенте. Ինքներ ու դուք։ РАНХиГС называется. Ակադեմիա։ Դասավանդում եմ։ Ինչ եք դասավանդում։ Իմ դասը ժուրնալիստիկա։ Դուք դաս եք տալի մարդկանց։ Այո։ Բայց փոքրուց երազում եմ դառնա երգչուհի, փոքրուց ես երգում եմ, ավարտել եմ մուզիկալնայա շկոլա ու միշտ պարապել եմ։ Իսկ որտեղ եք աշխատում։ Центральный дом журналистов в Москве. То есть արդեն աշխատում եք։ ＣԴЖ։ Да. Մի հուզվեք։ Պատրաստել եմ անգլերեն երգ, ռուսերեն, համ հայերեն, ինչպես եք ուզում, որ երգեմ։ Որ երգով կարող եք մեզ համոզել, որ մենք ձեզ ասենք այո, այդ երգը երգեք։ I hate you. I treated you bad, and wrong, my dear. What since you went away, don't you know I sit around with my hand hanging down, and I wonder who's loving you. Հայերեն։ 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 Քիչ երգեմ, գիտե, բայց իմ տատիս ինչ որ սովորացել է, կարամ երգեմ։ Տատիկի երգերը ամենակարևորն են։ Այո, եթե նա հատկապես հիշում եք տատիկի երգերը։ Իմ տատիս միշտ ուզեցել է տենա ինձ էկրանով, միշտ ինձ արել է поддержка, ու к сожалению, մեզ հետ չէ մի տարի, կներեք։ Ու դա իրան երազանքն էր։ Կներեք։ Դլե աման, քամին եկավ, կրակի պես, վայ, դլե աման, եկավ, հասավ, ջուր ծովու պես, յաման, յաման, յա։ Որտեղից եք ծագումով։ Ջավախքից։ Ջավախքից։ Շատ բարի։ Հետաքրքիր բարբառ ունեք։ Վահան Տերյան գյուղից։ Վահան Տերյանի գյուղից։ Վահան Տերյանի գյուղից։ Так, որը որ հիմա կոչվում է հենց Վահան Տերյան։ Հաստատ անցնելու է, հաստատ։ Վստահ եմ, որովհետև նախ արտաքնապես իսկապես արտաքինը, արտիստի արտաքին է եւ խնդրեմ։ Սյուզաննա, ցնցված եք։ Ես տեսա հստակ վոկալ, Դե ասա ցնցված եմ գեղեցիկ, գոնե մի անգամ։ ուժեղ, Так։ Բեմական գեղեցիկ պատրաստվածությամբ։ Մոսկվայից տես ինչ շորիկ ա բերել։ Ինձ շատ դուր եկավ ձեր ձայնը, ես ձեզ ասում եմ այո։ Спасибо։ Դե լավ, Անդրե, էլ մի ձգի։ Անդրե ջան։ Անահիտ, ես ճիշտն ասած հավանեցի ձեր կերպարը, շատ ուրախ եմ, որ այստեղ եք, Հայաստանում եք, տատիկի երգը հիշում եք, բայց ես ձեզ կասեմ ոչ։ Ցավում եմ։ Գլումովն է մնում, պետք է ասի այո եւ անցնում է մեր աղջիկը։ Իրականում շատ դժվար է այս պահը որոշման, որտեվ հասկանում ենք, որ ճակատագիր միգուցե բարձր խոսք է։ Դուք հասկանում եք ինչ եմ ասում։ Այո։ Միգուցե բարձր կամ ամպագորգոր է հնչում, բայց հասկանում ենք, որ ինչ որ բաներ եք մտածել դուք այս ամենի մասին, հույզեր եք դրել, տանեցիները ձեզ միշտ ասել են, որ ինչ լավ ես երգում։ Պապաս չգիտե, որ ես ստեղ եմ։ Ինքը ինձ չթողնի երգել, մամայիս հետ փախել եկել ենք։ Մամա հետ եք փախել։ Ինձ թվում է պետք է շտապ վերադառնաք հետ, որ պապան չջղայնանա։ Իսկ պապան Չէ, չէ։ Բա որ եթերը տեսնի հայրիկը։ Իսկ ինչ եք ասել տանը։ Ну, вообще, մենք եկել ենք տատիկիս տարին։ Ահա։ Ու պապան գիտի, որ եկել եք։ Այո, բայց չգիտե, որ ես ստեղ մասնակցում։ Գիտի, որ Բայց եթերը նայելու է պապան։ Հա, կհամոզենք։ Այդ օրը լույսերը անջատելու եք տան։ Ну, Նայեք, ես իրան դուր գալիս է, բայց почему-то չի թողնում։ Բայց Ասում է, պապան որ դեմ է։ հայ աղջիկը չպիտի երգի։ Ասում է հայ աղջիկ։ Պապա, այս մեծ մարդու պապան ասում է, դու ինչ գործ ունես մարդու պապա հետ։ Ես համամիտ եմ։ Հա, բայց ես էլ եմ, չէ, հայ։ Իսկ Անետ, ձեր հայրիկի անունը ինչ է։ Գրված է Անետ Ծառուկ։ Ստեփան։ Ստեփան։ Ձեզ գործի տեղը Անետ Ստեփանովնա։ Այո։ Անետ Ստեփանովնա։ Իսկ Ստյոպայի, Ստեփանի հայրանունը ինչպես է։ Սեդրակովիչ։ Ստեփան Սեդրակովիչ։ Ստեփան Սեդրակովիչ, ես միշտ պապաների կողմն եմ, այդ իսկ պատճառով լրիվ համամիտ եմ Ստեփանի հետ, որ ինչ, ձեր համարը ընկել է։ 07 16։ Անահիտ Ստեփանի Ծառուկյան։ Քանի որ ես ձեր պապայի կողմն եմ, ես ձեզ ասում եմ, այո։ Օ, спасибо։ Եվ խնդրում եմ պապային փոխանցեք, լավ ես կասեմ։ Ստեփան ջան, հայ աղջիկը պիտի երգի, եթե նա կարողանում է երգել, նա պետք է երգի։ Հայ տղան ինձ նման թող չերգի, բայց ձեր դուստրի նման աղջիկը թող երգի։ Դուք անցնում եք հաջորդ փուլ։ Спасибо вам большое։ Շնորհակալություն շատ։ Մամային կբարևեք։ Спасибо։ Ապրի մաման։ Եկեք, կիսվեք, ինչ եք զգում։ Мне хочется прыгать от радости. Я очень счастлива. Огромное спасибо жюри за то, что поддержали меня. Папа, видишь, можно петь, ты был неправ. Այ ես ուզում եի ասել, ինչ կփոխանցեք ձեր պապային, փաստորեն հայ աղջիկը պիտի երգի։ Спасибо большое, очень рада. Папа, привет. Թողնելու եք նայ ես հաղորդումը։ Այո։ Որ անցել եք դրա համար։ Այո։ Բա հիմա գնալու եք տուն, ինչ ասեք, ուր էիք։ Ասում եմ, պապ ջան, մի բան պիտի քեզ ասեմ։ Տելևիզորը միացու, ու դու կհասկանաս ինձ։ Դե ձեզ մաղթում եմ հաջողություն։ Спасибо большое, ура! Հույսն եմ ոչ մի պրոբլեմներ չի լինի տանը, նորմալ կգաք հաջորդ փուլին։ Спасибо большое. Դե, удачи։ Ура!